Բարև ձեզ սիրելի եղբայրներ։ Այսօր կշարունակենք հոբի գիրքը անցած անգամ կիսատ մնաց։ Աղոտ կանենք ամեն բանից առաջ ու խոսենք հոբի գիրքի վրա սիրելիներ։ Շատ հետաքրքիր գիրք է, նորից եմ կրկնում, կյանքի գիրք է։ Իրականում Աստվածաշնչի ամեն մի խոսքն է հետաքրքիր, բայց հոբը ինձի գիտեմ ցնցել է։ Շատ խորը ու շատ կյանքի մեջ անընդհատ ի հայտ գալող անընդհատ մեր կյանքի մեջ հանդիպող իրավիճակներ են։ Լավ, կանցնենք Տիրոջ ներկայությունը սիրելի քույրս եւ եղբայրս։ Փառք քեզ ամենակարող իմ Հայր, օրհնալի Աստված, մեկ շնորհակալ ենք քեզանից։ Իմ շնորհակալությանը, իմ փառք չկա, սահման չկա ամենակարող իմ Տեր։ Ես գոհանում եմ քո ներկայությունից ամեն վայրկյան իմ Տեր։ Փառք քեզ։ Ես գիտեմ, որ դու ներկա ես ամեն վայրկյան, ամեն մարդու կյանքի մեջ, գործում ես ու ապաշխարության ես կանչում ամեն մարդուն էլ իմ Տեր, փառք քեզ, դրա համար ես խոնարհվում եմ քո առաջ ու միայն փառք եմ տալիս քեզ, թող փառքեր, բուրավոր փառքեր հնչեն անընդհատ իմ խոսքերի, իմ գործերի, իմ կյանքի միջոցով քեզ իմ Տեր, փառք քեզ, խոնարհվում եմ քո առաջ ու մեծարում եմ բարի անունը, Հայր Որդի և Սուրբ Հոգի, հալելույա, ամեն, ամեն։ Սիրելի քույրեր և եղբայրներ, մենք հասանք այն պահին անցած անգամ։ Ամեն տեսակի ձայների կհանդիպենք մենք այս բնության գրկում, սենց ասած, բայց ոչինչ, սիրելիներ, ոչ մեկ մեզ չի կարող խանգարել, Տիրոջ խոսքը լսելու, ընդունելու, հասկանալու համար։ Անցած անգամ, այսինքն հոբի գրքի մեջ, մենք խոսեցինք հոբի մեջ, որ հոբը մեծ հարուստ էր, մեծ հարստություն ուներ, ինքը աստվածապաշտ էր, կատարյալ մարդ էր Աստծո առաջին, և սիրելիներ, Աստված հոբին էլ ավելի կատարյալ անելու համար, մենք այսօր ամեկսել Աստծո աչքերի առաջ կատարյալ ենք, բայց փառքից փառք գոյություն ունի, կատարելությունից կատարելություն գոյություն ունի, և Աստված ուզում է մեզ բարձրացնի ավելի կատարելության տանի։ Դրա համար հոբին էլ նույնը արեց Աստված և հոբի կատարելության համար թույլ տվեց սատանային, որ իր ստացվածքին դիպչի և դարձյալ հոբը մնաց կատարյալ, այսինքն չմեղանչեց Աստծո առաջին։ Եվ երկրորդ անգամ դիպավ նրա մարմնին, հիվանդությանը, նեղությանը, ներսին, ահավոր դեպրեսիաների սենց ասած։ Եվ սրա մեջ էլ հոբը սկսեց արդեն գանգատվել, սենց ասած, նեղվել, լեզվով բայց չէր մեղանչում։ Նա ոնց որ կիսա հավատք, կիսա կատարելության, կիսա մարմնավոր, կիսա երկրավոր, կիսա երկնավոր, ոնց որ, ես օրինակ եմ ասում սա, այս իրավիճակի մեջ էր հոբը, համ տրտնջմեր, համ ասում էր, ով կարա Տիրոջ հետ վիճվի, իրա տված, իրա տարած և այլը։ Դա նշանակում է այն, որ հոբը երկրի վրա էր։ Մենք այսօր ամեկսել երկրի վրա ենք, սիրելիներ։ Երբ որ մեր երկրի վրայի հասկացողությունը կգնա հոր մոտ, այն խոսքը կգնա երկինք, մենք կլինենք երկնային արդեն քաղաքացիներ։ Այն ժամանակ կլինենք իրականում կատարյալ Աստծո առաջին և իրականում ոչ մի փորձության առաջ մենք չենք մեղադրի ոչ մեկին, ոչ Աստծուն, ոչ էլ ինչ-որ մեր ընկերներին։ Մի խոսքով, այս երեք բարեկամները երբ որ եկան, արդեն հանդիմանեցին հոբին, մենք այս մասին խոսեցինք անցած հաղորդման ժամանակ, և հոբը նեղվեց իրանց վրա, չընդունեց իրանց հանդիմանությունը, իրանց մխիթարությունը, սենց ասած չընդունեց, և ստեղ, սիրելիներ, դրանից հետո ի հայտ է գալի մի չորրորդ անձնավորություն, որի մասին գրված չի, որ եկավ այս չորրորդ անձնավորությունն էր, որ իրան մխիթարի։ Եղյուս անունով մեկը եկավ, մեկը խոսում է հիմա, բայց Եղյուսի մասին ոչ մի բան գրված չի Աստվածաշնչի մեջ։ Սա տեսեք ինչ խորհուրդ է, սիրելիներ, երբ որ հոբը փորձությունների մեջ էր, նեղությունների մեջ էր, եկան Եղիփաստ Համանացին, Բաղդադ Սոքեցին և Սոփար Նամացին, իր երեք բարեկամները իրան մխիթարելու, այսինքն ովքեր էին այս երեք բարեկամները, Աստված հայթաթող է, կասկածամիտը, վեճի որդին և կամակորը։ Երբ որ գալիս են
քո մտքի մեջ, երբ որ դու փորձության մեջ ես, սիրելի քուրիս եւ եղբայրս, սենց ասենք, եթե ես փորձության մեջ եմ, ու ինձ գալիս են մխիթարելու, ես իմ մեջ մտածում եմ, կասկածամիտ եմ, կարող եմ մեղքեմ գործել, որ սենց բան թույլ տվեց Աստված, կարող է սենց, կարող անեն, եւ հետո վեճի որդի վիճում եմ Աստծու հետ։ Տեր Աստված խի սենց արիր, ախր չպետք է սենց լներ, ախր ես քո ծառան եմ, ախր ես քեզ եմ պաշտեմ, հələ տես անհավատներին ոնց են ապրում, բայց ես ոնց եմ ապրում եւ այլը։ Սա մարդու մեջ է ծնվում փորձության ժամանակ, նորից եմ կրկնում, եւ կամակորը, մազոտը, որը քաղցրություն եւ հրապույր է տալի Իրանից։ Այդ կամակորությունը թվում է թե ինքը հրապույր է Աստծու։ Կամակորություն անում, Տեր Աստված չէ որ ես քեզ ծառայել եմ, ախր Տեր Աստված եւ այլը։ Հասկանում եք, սա մարդու մեջ, ամեն մարդու մեջ ծնվում է այս հասկացողությունը, որով ինքը ուզում է մխիթարվի, բայց մխիթարություն չի գտնում։ Իսկ Եղիուսը այս 4-րդ անձնավորությունը, որը նշանակում է Աստված ինքը, Եհովան է Աստվածը նրա։ Եղիուսը նշանակում բնագրով սիրելի թարգմանությունը։ Ծնվում է այս երեքի մխիթարությունից, խոսքից հետո ծնվում է այս Եղիուսը։ Հեչ պատահել է դու որ մի թեմայի շուրջ խոսացել ես, դիմացինիդ հետ երբ որ խոսում ես կամ ինքդ քո հետ, ու թազա միտք է ծնվում, թազա միտք է առաջանում։ Հենց Եղիուսը սա է։ Այս երեք բարեկամների մխիթարիչների ու հոբի խոսակցությունից ծնվում է մեկը։ Ծնվում է որ համ երեք բարեկամներին է հանդիմանում, համ հոբին է հանդիմանում։ Այսինքն իմաստությունը ոնց է մարդու մեջ ծնվում, ոնց է առաջանում, երբ որ դու օրինակի համար մեղ ես մխում պատին, չակուջով խփում ես ու կպնում է մատիդ, արդեն ծնվում է մի միտք, որ մեղը պետք է սենց պահես, մատը հեռու պահես, ընես խփես, որ չկպնի մատիդ, ծնվում է այդ միտքը։ Սկզբից քարով ես խփում, քարը փշրվում է, մի հատ ուրիշ միտք առաջանա, որ էսի հապուկ քար է, մի հատ կոշտ քար վերցնեմ, ավելի բազատ քար վերցնեմ, կամ երկաթի կտորես հետո վերցնեմ, միտքը ծնվելով զարգանում է, մինչև արդեն դառնում ես դրա վարպետը։ Հասկանում եք, այստեղ նույնպես ծնվեց նրանց հետ մեջ մի միտք, որը հանդիմանեց եւ հոբին եւ նրանց։ Այսինքն մի 4-րդ միտք, որը այս 4-րդ միտքը իմաստությունն էր, արդեն իմաստության վրա իմաստություն էր ավելանում։ Սա Եղիուսն է սիրելիներ։ Եվ նա բարկանում է հոբի վրա, որ ամենակարողը իրավունք ծռող չէ։ Ինքը հոբը ամենակարողի իրավունքները ծռում էր, հետո ինքը իրանով հանդիմանվում էր, ախր ամենակարողը իրավունք ծռող չի։ Շատ խորը միտք է, շատ հետաքրքիր միտք է, շատ մեր հետ, ձեր հետ սիրելիներ, ամեն րոպե, ամեն օր կատարում է այս իրավիճակները։ Մնում է մենք իմաստուն լինենք ու այդ հոգին բռնենք մեր մեջ, հասկանանք այդ մեր մեջ այդ հոգի։ Առաջնորդվենք այդ հոգի հենց թելադրությամբ սենց ասած, հրամաններով, հոգու հրամանով, հոգուն հասկանանք սիրելիներ։ Այն ժամանակ արդեն մենք կփայլենք, այն ժամանակ հեսա կարդանք հոբի անցյալ հետագան կտեսնենք ինչ է կատարում։ Տեսեք, օրինակ, Եղիուսը հանդիմանում է հոբին, քանի որ հոբը սենց է խոսում, կարդացինք անցած անգամ 3-րդ գլուխ 3-րդ խոսքի մեջ հոբը ասում է, որ կորչի այն օրը, որ ես ծնվեցի։ Բողոքում ու գանգատում դժգոհում է, պատահել է ձեր մեջ, որ դու անիծել ես քո օրը։ Օրինակ իմ հետ կատարվել է հավատքի կյանքի մեջ, ասել եմ ծնված չլնեի էլի, եկած չլնեի էլի այս աշխարհը, այս ինչ է, բան, ասես նեղվել եմ ես իմ մեջ։ Հնարավոր չի, մեկը եթե կասի ես տես բան չեմ ասել, սուտ է ասում, իր մտքի մեջ անցնում է անպայման էդի։ Ես չեմ աղաղակել, որ Երանի ծնված չլնեի, բայց իմ մեջ եղել է այդ միտքը։ Առաջացել է այդ միտքը։ Փորձության ժամանակ ծնվում է այդ միտքը ու առաջանում է։ Եվ երբ որ առաջանում է այդ միտքը, տեսեք Եղիուսը այն 4-րդ մարդը, որ իմաստությունների, հավաքված իմաստություններից ծնվում է իմաստություն։ Աստվածաշունչն ասում է, որ Հիսուս Քրիստոսը ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում։ Հիսուսը խոսքն է ասում։ Թարգմանում է խոսք, որը փրկում է մարդկանց, փրկիչ։ Խոսք, որը փրկիչ է, փրկում է մարդկանց։ Եվ այդ փրկիչը, այդ խոսքը ծնվում է Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում։ Հրեաստան, հրյաներ, ասու ժողովուրդ, հավատացյալ մարդիկ, իսկ Բեթլեհեմ նշանակում է կերակուրի տուն։ Այսինքն հավատացյալ մարդիկ, երբ որ նստած են իրար կողք ու խոսում են ասու խոսքով մեկը մյուսի հետ, քննարկում են, վեր են լուծում մի հարցը, այդտեղից ծնվում է արդարության խոսքը, փրկության խոսքը, այսինքն Քրիստոսը։ Ծնվում է այդ Բեթլեհեմի մեջ, այդ խոսքը կերակրվելու ուտելու ժամանակ ծնվում է ճշմարտության խոսքը։ Այս խորհրդապատկերն է դա սիրելիներ։ Տեսեք, ու երբ որ
Հոբը ասում է, որ կորչի այն օրը, որ ես ծնվեցի, Եղիուսը պատասխանում է, որ մարդս իր գանգատվելով իրեն է վնասում։ Հոբը ինքը իրան գանգատվում էր ու մտածում էր, որ ես այնքան ապատայի գանգատվել եմ ու ինձ ասել եմ արկած, իմ մեջ, ես իմ հետ խոսացել եմ։ Ինչ հիմարություն ես անում, մեկ քեզի վնաս տվիր, ինչ արիր, որքան նեղվար, նեղություն քաշիր, ինչի համար, այսինքն ես ինձի հանդիմանել եմ։ Հենց էսի ասելն է, այս խոսքի իմաստությունից ծնված նոր իմաստությունն է, վերևի իմաստությունն է։ Եղիուսը, որ Եղիուսի մասին ոչ միտեղ նորից եմ կրկնում գրված չի, ով էր, որտեղից եկավ, հետո ուր գնաց։ Աստված էլ իր մասին չի խոսում Եղիուսի մասին հետագայում։ Երկրորդ անգամը տեսեք, երբ որ Հոբը ասում է, միթե քեզ ասուն ասում, հաճելի է, որ հարստահարես քո ձեռքի աշխատանքը եւ չարերի խորհրդին լույս տաս։ Քեզ ինձ ես նեղության մեջ գցում, Տեր Աստված չարերը ծիծաղում են, խնդում են ինվրեն, լույս ես տալի իրանց չարությանը։ Բողոքում ասում, քեզ տենց անեմ, եւ Եղիուսը պատասխանում է, Աստված արդար դատաստան է անում։ Արդարա, եթե տենց էլ անում, արդար է Աստված։ Քո համբերությունը կատարելագործելու համար, քեզ հասկացնելու համար, քեզ ամրապնդելու համար, քեզ իրանց համար աղոթք անելու համար։ Թույլ է տալի Աստված։ Արդար է Աստված, արդար դատաստան է։ Եվ երրորդը տեսեք։ Հոբն ասում է, չէ, որ ամբարիշտի համար կորուստ կա, չէ, որ նա տեսնում է իմ ճանապարհները, որ ես ամբարիշտ չեմ, արդարացնում է իրան, ամբարիշտի համար գիտեն, որ կորուստ կա։ Եղիուսը այդ խոսքին պատասխանում է, միթե քո գաղափարի պես է հատուցանելու, որ դու հակառակում ես։ Միթե Աստված քո գաղափարի պես է հատուցանելու, որ դու հակառակում ես ասում։ Եվ բարկանում այն երեքի վրա էլ շատ երկար է, ես չեմ ուզում կարդամ, եթե դուք ընկնեք ճիշտ հիմքի վրա, հոգու հիմքի վրա ու կարդաք Հոբի գիրքը, այնքան հայտնություններ կբացվի ձեզ, որ աշխարհը ստեղ չի անի այդ իմաստությունն ու գիտելիքները։ Այնքան հայտնություններ կբացվի ձեզ, որ զարմանալի կլինի, որ իրականում լույս ու կյանք է այդ մեր աչքերի առաջին։ Եվ տեսեք 38-րդ խոսքում, տեսեք Եղիուսի լավ մի քանի խոսքեր շարունակեմ, կարդամ, ժամանակը չնայած չեմ ուզում այդքան տրամադրեմ սրան, բայց տեսեք, Աստված ետ չի քաշի արդարից իր աչքերը։ Կատարելության միտքն է նորից։ Սա հանդիմանում է եւ Հոբին, եւ Հոբի այն նախկին հասկացողությանը, այն իրեք հակառակող մտքերին, մխիթարող մտքերին։ Աստված ետ չի քաշի իր աչքերը արդարից։ Սա մեր մեջ կա հաստատուն հիմք է, չէ՞, ամեն մի հավատացյալի մեջ կա արդարից 100 անգամ էլ արդար ընկնի Աստված կկանգնացնի իրան։ Արդարի որդիները սոված չեն մնա, արդարին չտեսա հաց մուրալուց եւ այլ, Աստվածաշնչի այս մտքերը միշտ բերում են, առաջացնում են մարդու մեջ ու դադարը մատրտունջից մարդը։ Դադարը մեղ գործելուց։ Աստված կբանա մարդկանց ականջը, խրատի եւ կպատվերի որ դառնան իրենց ամբարշտությունից։ Տես ու բացատրում է, որ Աստված այդ փորձությունը ցույց է տալի, որ բաց անի մարդկանց ականջը, խրատ տա մարդկանց, որպեսզի մարդիկ, որպեսզի ետ դառնան ասուն իրանց ամբարշտությունից։ Փորձությունը թույլ է տալի, որ ես արթնանամ, իմ աչքերը բացվի, իմ ականջը բացվի ասու խոսքը հասկանալու, իմ աչքերը բացվի, որ ես տեսնեմ ասու գործը ու ապաշխարեմ կատարելության գնամ, այդ կատարելությունից անցնեմ հաջորդ կատարելությանը։ Եթե լսեն եւ հանդիմանվեն, իրոց օրերը բարիքով կվերջանա, բայց եթե չլսեն, կմեռնեն առանց հասկացողության։ Սա էլ նորից էլի խրատի կարգով ասում է, որ լսեք ասու խոսքը, պետքա լսվի ասու խոսքը, պետքա որոչա մարդ ասու խոսքը։ Ես մարդիկ գիտեմ, հոգևոր մարդիկ, սիրելի քուրս եղբայրս, դատելու պահով չեմ ասում, ուղղակի օրինակի վրայով, որ իրանք առանց հասկանալու, լսում են խոսքը, առանց հասկանալու, առանց որոչալու, առանց ուտելու, առանց իրանց կարծիքների վրա փոխանակելու, առանց հարց տալու, միանգամից կտրուկ հակառակում են ու գոռում են խաչել, ոնց որ Քրիստոսին էին անում։ Խաչել, սպանել, մոլորված այս ինչ անեմ,
Հասկանում ես, իսկ խոնար մարդը, իսկ Աստծուն սիրող մարդը, լսում է ու ասում է, գիտես ինչ, դու սխալ ես, որովհետև սենց է, այն դիմացինը պատասխանում է իրան, գալիս են մի ընդհանուր մտքի ու իրանցից ծնվում է արդարության խոսքը Քրիստոսը։ Թե այս մարդը սխալ է, ինքնազղջում, թե այն մարդն է սխալ, ինքնազղջում մի մտքի վրա հաստատվում են, բայց կան մարդիկ, նորից եմ կրկնում, այսօր կան մարդիկ եղբայրներ, որ հակառակում են, մոլորված է, ինչ հոգևոր, Հիսուսն ասեց, ուրեմ Հիսուսը չի եկել, ուրեմ վեճու կռվի մեջ են նրան։ Եվ հենց ստեղ է Եղիսը, որ ասեմ, եթե կբացվի, եթե կհասկանան, եթե կլսեն, իրենց օրերը բարիքով կվերջանա, բայց եթե չլսեն, կմեռնեն առանց հասկացողության։ Արդեն Տիրոջ բարկությունը կգա իրանց վրա։ Արդեն որ մեռան առանց հասկացողության, ուշ կլինի Տիրոջ առաջը կանգնելուց արդարանալը։ Երկրի վրա հիմի արդարանում են, Տերը խոսում է փորձություններով, կոփելով իրանց տանում առաջ, բայց երկնքում մեկ անգամ է կյանք տրված երկրի վրա։ Անկե ետ կդատաստան։ Երկնքում ուշ կլինի մարդը, որ արդեն ինքը հասկանա, ինքը զղջա, դառնա երկրի վրա նորից ապրի։ Աբրահամի Ղազարոսի օրինակը հիշեք։ Որ Աբրահամն ասեց, «Էլ ստեղից հետ դարձի ճամփա չկա, վեճ դու քո կյանքն ապրել ես երկրի վրա»։ Մի անգամ է տրված այդ կյանքը։ Երբ որ Հիսուսը առակ ասեց։ Լավ, տեսեք, այդքանից հետո էլի հոբը նեղվում է, Տերը լռում է, ինչ չի պատասխանում։ Պատահել է, որ փորձաժամանակ դու Տիրոջից ուզում ես մի նշան, ուզում ես մի ինչ-որ օրհնության ձև, աղոթք ես անում, ուզում ես, բայց ուշանում է, լռում է Տերը, չի լռ։ Ու գանգատվում ես։ Թեև Հակոբոսն ասում է, Երան նրան, ով մինչև վերջ կհամբերի, նա կփրկվի, Երանի համբերողներին, հոբի համբերությունն է նկարագրը։ Եվ այլն։ Դրա համար ժամանակ, քանի որ ասում որ չկա, Աստված գիտի ժամանակներն ու ժամերը։ Աստված գիտի ինչքան է փորձվելու այդ քո ընթացքը։ Իսկ մենք առաջ ենք ընկնում, մենք չենք ուզում երկար սպասել։ Նեղվում ենք, նույնը ստեղ հոբը։ Տերը չի պատասխանում ինձ, Տերը լռում է, ասես բաներ է խոսում։ Արդարացման ձև է։ Եվ սիրելիներ, 38-րդ գլխում գրված է. այն ժամանակ Տերը պատասխանում է հոբին փոթորիկի միջից։ Փոթորիկի միջից Տերը պատասխանում է։ Իսկ ձեզ թվում է, որ իրականում փոթորիկ եղավ, փոթորիկի միջից Տերը սկսավ հոբի հետ խոսալը։ Ոչ, սիրելիներ, փոթորիկը հենց այդ հոբի ներսի կատարված խառնաշփոթությունն էր։ Այդ փոթորկալից վիճակն էր, փոթորիկը ավիրում է, քշում է, քաոսը սարքում այդ միջավայրը, իրավիճակը։ Այս քաոսի միջից Աստված արդեն արդարության խոսքը խոսում է։ Աստված հոբին ասում է. ուր էիր ես երկրի հիմունքը դնելիս։ Հոբին հարց է տալի, դու ուր էիր, որ ես երկրի հիմունքը դրեցի։ Նորից եմ կրկնում, այն երկրի հիմունքը, որ դրել է Աստված ասել է լինի եղավ, այդ մասին չեմ խոսում ես։ Այդ մասին հավատքով հավատում ենք, այս տեսանելի, որ Աստված արել։ Մենք հիմի խոսում ենք հոգևոր։ Երկիրը մեր երկիրն է։ Մարդը հողա, իր մեջ կա երկիր, որտեղ բնակվում են ամեն տեսակ ազգեր, ամեն տեսակ կենդանիներ, ամեն տեսակ բնության ձևեր, ամառ, աշուն, գարուն, ձմեռ, բոլորը մարդու մեջ կատարվում է։ Բոլորը մարդը ապրում է, այդ հոգևոր իմաստով, հոգևոր ձևով սիրելիներ։ Տեսեք, ասում եմ, քո երկրի հիմունքը դնելիս դու ուր էիր, քո մոր որովայնի մեջ, որ ես քեզ ստեղծում էի, ոսկորներ էի կազմավորում, դու ուր էիր։ Դու էիր ասմնձի սենց սարքան են սարքա, ես եմ քեզ սարքի, հասկանում եք այս միտքը, սիրելիներ։ Եվ այս ժամանակ արդեն էլ հոբը ոնց կարա խոսա, արդեն հասկանում է, որ իրոք Աստված է ստեղծել, իրոք Աստվածանից է, եւ իրոք Աստված արդար է ու տանում Աստված առաջ։ Հաջորդ Աստծու հարցը հոբին. եւ ով կապեց ծովը դռներովը, երբ որ նա հորդահոսելով ելավ արգանդիցը։ Ծովը երբ որ արգանդից ելավ, ով կապեց ասма ծովին։ Նորից հոգևոր հասկացեք, ստե ֆիզիկական ոչ մի բան չկա գրված, իրեն։ Եվ իմ սահմանը հաստատեցի նրա համար եւ փականք ու դռներ դրի եւ ասացի. մինչեւ այստեղ գաս։ Ծովին փականք ու դուռ եմ դրել ու ասել եմ մինչեւ ստե գաս, տեղից իրան չետ ասել։ Սիրելիներ, սա հոգևոր իմաստով տեսեք ինչ է նշանակում։ Ուր էիր, որ կապեցի ծովը դռներով, երբ որ նա հորդահոսելով ելավ արգանդից։ Ծովը արգանդից, ծովը մենք գիտենք, ջուրը Աստծո խոսքն է, ըստ հոգևոր իմաստի, ըստ հոգևոր խորհրդի։
ջուրը Աստծո խոսքն է, իսկ ծովը շատ ջուրեր են, Աստվածաշունչն է ծովը։ Ուր է իր ասма, որ ես ծովին դռներ դրեցի, սահման դրեցի, ասի ստեղից էան չանցնես։ Երբ որ մեր մեջ միտք է գալիս իրեններ, տեսեք, Աստծո խոսքով միտք է գալի, որ ես իմ եղբորը շատ եմ սիրում, մի եղբոր, շատ եմ սիրում, ու այս եղբորը մեղքի ժամանակ ծովը հորդահուս արգանդից դուրս է գալում խոսքերեն, եղբոր հետ ինչ խոսան ոնց վարվեմ։ Բայց քանի որ ես սիրում եմ, սահմանա դնում Աստված այդ ծովին։ Այս իմ հասկացողությանը սահմանա դնում։ Ես իրան չեմ կարում Աստծո խոսքով ասեմ դու դժոխք կետաս, դու գնա կորի ինձանից, ոչ, ես իմ կյանքը դնում եմ որ իրան փրկե։ Աստված սահմանա դնում այդ ծովին, որ չանցնի այդ ծովի սահմանը։ Իսկ եթե ես մի ուրիշ եղբոր չեմ սիրում, հակառակ եմ իր հետ, իմ մեջ ատելություն կա հանդեպ իրան, իր հանդեպել ինձի կամ թեկուզ մենակ իմ հանդեպ դեպի իրան ատելություն կա, ծովի սահմանը նորից Աստված է դնում, բաց է անում ծովի սահմանը։ Դռները դնում է ոչ թե ստե, որ ես իր հետ սիրով խոսամ, այլ մի քիչ առաջ է դնում, որ ես իրան անպատվեմ։ Այդ սահման դնողն էլ է Տերը։ Դուք չեք զգում ձեր մեջ, որ մի եղբորը պաշտպանում եք, մի եղբորը չեք պաշտպանում, պահկալու։ Մի եղբորը Աստվածաշնչի խոսքով ուզում եք հանդիմանեք, բայց չեք հանդիմանում, որտեղ վնաս կբերի այդ իրա։ Դա սերն է ձեր միջից, դա Աստված այդ արգանդից ելած ծովին սահմանա դնում, որ ստեղից առաջ չետա։ Եթե սիրում ես տեղից առաջ չետաս, եթե չես սիրում գնա այնտեղից առաջ պետք է հետաս, իսկ եթե չես սիրում, արդեն միտք է տալի, որ դու քոնը չես, դու ուրիշով ես առաջնորդվում, որտեղ իմ սահմանը խախտում ես, իմ սահմանը ծովը ես դրել եմ դռներ ու սահմաններ, ծովին, Աստվածաշնչին։ Աստվածաշունչը սիրել խորը թեմա է սա, Աստվածաշնչի մեջ ամեն վարքյան գրված է մարդու կյանքի մեջ, աշխարհի, երկրագնդի, ստեղծված օրվանից մինչև վաղճանի օրը ամեն վարքյանը գրված է Աստվածաշնչի մեջ։ Ուղղակի մենք պետք է գտնենք, մենք պետք է հասկանանք, մենք ասում ենք, բայց չենք հասկանում։ Մենք օդը շնչում ենք, բայց չգիտենք այդ օդը ինչ օգուտ է տալի մեզ, որ ավտոմատ շնչում ենք, քնենք, փառտանանք շնչում ենք։ Մեր սիրտը մենք չենք ասում անդադ բաբախի, օրվա մեջ այսքան հազար անգամ կբաբախի սիրտ, այսքան արուն կշրջանառացնես։ Չենք ասում, չենք որոշում, բայց չենք էլ հասկանում շատ ժամանակ, շատերը։ Բայց կատարվում է այդ ֆունկցիան մեր մեջ, այդ իրավիճակը, այդ գործողությունը կատարվում է մեր մեջ։ Նույնպես, եթե ես հասկանամ իմ սրտի, իմ թոքերի աշխատանքը, ինչ է կատարում իմ մեջ, եթե ես հասկանամ իմ պապիրոս ծխելով, թույնավորոց շնչելով, թոքերից վնասելու եմ, չեմ անի դա, իսկ եթե ես չհասկանամ, կանեմ ու կվնասվեմ։ Նույնը եթե ես Աստվածաշնչյան խոսքերը ես չհասկանամ, էլի կապրեմ, բայց վնաս կքաշեմ։ Կարծես թե կրակից հելած ասում է Աստվածաշունչը։ Վնաս կքաշեմ ու շատ ժամանակ կկործանվեմ, շատ ժամանակ կխորտակվեմ։ Իսկ եթե ես հասկանամ Աստվածաշնչի խոսքերը, ուղիղ կքայլեմ։ Տերը որ գա այն ժամանակ Տիրոջ առաջին արդեն ճակատ առ ճակատ կկանգնեմ ու վստահ առանց ամոթի Տիրոջը կդիմավորեմ։ Բայց հիմի այն ժամանակ բայց ամոթով, վայ ես չգիտեի, վայ ով է քեզ ասել որ չգիտենայիր։ Ես քեզ ամեն հնարավորություն տվեցի որ դու գիտենաս, բայց դու մերժեցի։ Եթե դու մերժեցիր այս խոսքը, Հիսուսն ասում ինձի մերժեցիք, հորը մերժեցիք։ Հոր բերանից խոսք դուրս եկած խոսքը ես եմ։ Եվ այլը սիրելիներ, տեսեք լավ շարունակությունը։ Եհովա Աստված ասում է Հոբին, ցույց տվել ես արշալույսին իր տեղը։ Արշալույսը, երբ որ գիշերը արդեն վերջանում է, արշալույսն է, արևն է ծագը։ Ցույց տվել ես այդ արշալույսին իր տեղը։ Հեչ արշալույսին ասել ես, այս ամառը ժամը 4-ին էր, 5-ին էր դուրս գալի արշալույս։ Լույսը ծագում էր, արշալույսը ծագում էր ժամը 5-ին, լուսադեմին։ Բայց ձմեռա ես ծագում է 8-ին 9-ին, ես ինչ բանախ, ես սխալ ես դուրս եկե, գնա 5-ին դուրս արի, ցույց տվել ես իր տեղը։ Աստված չի դասավորում, Աստված ասու կանոնով չի արված ամեն ինչը։ Ուզում ասի Հոբին դու ոչինչ ես, դու ворթ ես, դու հողու մոխիր ես, դու ուր ես ասու հետ վիճում։ Հասկանում ես, այսքան բանը եթե ես հասկանամ, բերանս չեմ համարձակվի, բացեմ ասեմ Տեր Աստված խի։ Իմ տգիտությունն ասեմ խի։ Իսկ եթե ես գիտենամ, հասկանամ, կխոնարհվեմ իր առաջ ու կասեմ փառք քեզ։ Դու ճիշտ ես, դու արդար ես, դու իմաստուն ես, քո արածին չկա պատասխան։ Որն է լույսի ճանապարհը եւ որն է խավարի տեղը։ Որն է լույսի ճանապարհը։ Հոբին է հարցնում Աստված։
Դու գիտես լույսի ճանապարհը որն է։ Դու գիտես որ այն մեկը քեզի հայոյեց, որ Եղիփաստ Haմանասին քեզի անպատվեց, ասես մեղավորեց։ Բայց լույսի ճանապարհը այնա որ դու լուր մնաս օրտնես իրան։ Ոչ թե ասես, էսիշ մխիթարիչներ եք, ինձի պետք չեք այդ մխիթարիչները, դա լույսի ճանապարհը չի, դա խավարի ճանապարհն է։ Հոբը որ չգիտեր այդ մասին։ Որտեղ նա երկրի վրա էր ապրում, Սատանն ասեց, որտեղից ես գալի երկրի վրա շրջելու, երկրի վրա իմ ծառա Հոբին տեսար, Հոբը երկրի վրա է։ Այսօր շատ հավատացյալներ կան, ես էլ եմ երկրի վրա։ Ես էլ եմ երկրի վրա ապաշխարը, ես էլ եմ կատարյալ եմ, բայց փորձությունը ինձ ստիպել է, որ ես հարություն առնեմ։ Հարության մարմինն եմ, երկնային մարմինն եմ։ Այսօր ես երկնային եմ։ Այսօր Հիսուսը իմ մեջ, այսօր երկնային մարմինը հակած, այն երկրավոր ձեռս, որ գողություն էր անեմ, այն երկրավոր լեզուս, որ անպատվում էր ինձի անարգողին, վիճում կրվում հակառակվում էր հիմի օրսնմա, այս ձեռս, որ գողանում էր ողորմությունը տալի հիմի, այսինքն գողանալը երկրի վրա էր, ողորմություն տվողը երկնային էր, ու այդ փորձությունների շնորհիվ մարդը արդեն դառնում երկնային։ Ով է անձրև բերում անմարդաբնակ երկրի վրա։ Անմարդաբնակ երկիրը գիտեք որն է սիրելիներ, մարդ, մի քիչ առաջ ասեցինք, որ երկիրը մեր երկիրն է, մեր ներսի երկրի մասին է խոսում Աստված, անմարդաբնակ երկիրը անհավատ մարդիկ են, աշխարհի մարդիկ են, բայց նրանց վրա էլ է անձրև գալի։ Դավիթն ասում է տեսա անորեն մարդկանց, պարարտացած, արդյունք չկար աշկներին, հաջողության մեջ ու նախանձեցի իրանց։ Հասկանում եք, այդ անձրևը Աստված, հաջողությունը անհավատների վրա էլ է բերը։ Ով ասում անձրև բերեմ անմարդաբնակ վայրերում։ Որ մենք գիտակցենք այդքանը չենք նախանձի իրանց։ Կընդունենք Աստվածանից եկած չենք նախանձի իրանց։ Որ մենք գիտակցենք այդքանը Աստծո առաջին մեղք չենք գործի, սիրելիներ։ Տեսեք 29-րդ խոսքում 38-րդ գլուխ ասում է, որի արքանդիցն է դուրս գալիս սառը։ Սառը որի արքանդիցն է դուրս գալիս։ Փաստորեն գոյություն ունի արքանդ, որից ծնվում են բարին, տաքը, սառը, չարը եւ այլ եւ այլը։ Հիմա ասում սառը որի արքանդիցն է դուրս գալի, գիտես։ Երբ որ մի եղբայր ասենք ինձի սառն է վերաբերվում, որ մի ժամանակ տաք էր, հիմի սառն է վերաբերվում։ Քիա սառը վերաբերվում, լավ ին վրա է վերցնում։ Ես մեկին սիրում էի, լավ է իր հետ, բայց այս մեկը ինչ-որ իմ հանդեպ թարս բաներ արեց, սկսեցի սառը վերաբերվել իր հետ։ Քի սառը վերաբերվեց իր հետ, հետո ինչ-որ թարս արեց։ Դե գիտությունից է դուրս գալի սառը, դե գիտության արգանդն է ծնում սառը։ Սառը, այսինքն սառը, ոչ տակ, այսինքն իմիջայլոց, սառն ես վերաբերվում մարդկանց հետ։ Որի արգանդիցն է այդ սառը դուրս գալի, ատելության արգանդիցը, խռովության արգանդիցը, տգիտության արգանդիցը, չարության արգանդիցը, իսկ որ մեկի սիրում ես, ինչքան տաք ես իր հանդեպ, ինչեր ես ուզում անես իր համար։ Սա մենք պետք է իմանանք սիրելիներ, կա մեր մեջ, որ աչառություն ենք դնել, որտեղից է ծնվում, խիեմ նրան աչառություն անեմ, երկուսն էլ նույն մարդն են, երկուսն էլ Աստված են պաշտում, այն ինձի սիրով է բարև տալի, մի քիչ խոսցնում է, այնի չէ։ Նրա հանդեպ սառն եմ, նրա հանդեպ տակ։ Չեմ հասկանում, ինչ եմ անում։ Տգիտության արգանդից է դուրս գալի, որ ես սառն եմ նրա հանդեպ վերաբերում, նրա հանդեպ տակ։ Ինչա ինքը ինձի բարև չտվեց ժպիտով կամ չհարցրեց ոնց ես, կամ չնկատեց ինձի անցավ։ Դրա համար սառն եմ վերաբերվում իր հետ։ Այդ արգանդը որտեղից է դուրս գալի։ Ես պետք է ինձի մեղադրեմ, ոչ թե ինքը լտես մի հատ բարև էլ չտվեց։ Հլտես անցավ, յանի թե չնկատեց։ Ոչ, ես պետք է ինձի մեղադրեմ, որ սառն եմ վերաբերվում իր հետ։ Ես եմ թերի, որ իր հետ սառն եմ վերաբերվում։ Աստված թույլ տվեց, որ ինձի չնկատի, որ ինձի փորձի։ Իրավի պիտի խափանես իմ դատաստանը, ինձ հանցավոր անես, որպեսզի դու արդարանաս։ Կարող ես կարթով բռնել Լևիաթանին։ Լևիաթանը սիրելի քուրեր եղբայրներ, Լևիաթանը կոկորդիլոսի մի տեսակ է, այն հզոր մեծ կոկորդիլոսներ կան, ինձի թվում է շատ հավատացյալների դեմ խոսացել, շատ են սիրում կենդանների աշխարհ նայելը, ես ինքս էլ սիրում եմ։ Մեծ տեսակ է, որը Աստված համեմատում է սատանայի հետ։ Այնքան հզոր է այս կոկորդիլոսը, իր քաշով, իր ամեն ինչով, մեծությամբ, հզորությամբ, ուժով, իր ուժատամների մեջ ատամների բռնել ոգելով, որ 200 կիլոգրամանոց, ասենք կովին,
Երբ որ բռնում է, ջուր խմելուց բռնում է կովին, մի հատ գլուխս էս թափատալի կիսվում է կովը։ Կիսվում է իր այդ թափ տալուց այնքան հզոր է այս Լևիաթանը, այս կոկորդիլոսը։ Աստված համեմատում է սատանայի հետ։ Կարաս սատանային ասма կարթով բռնես, կարաս այդ Լևիաթանին կարթով բռնես, այդ հզորին։ Միթե նա քեզ աղաչանք կանի, կամ կակու խոսքեր քեզ հետ խոսի։ Միթե աղաչանք կանի, սատանի հետ խոսած, ասես չէ, սատանա, ես բդի գողություն անեմ, կամ բդի մարդ սպանեմ, բայց բերդ բդի չնստեմ, բայց բդի չտանջի ինձ սիրտը ինձի։ Ես բդի մարդ սպանեմ ու գնամ դրախտ։ Իմ թշնամին է հետի մեկը բդի սպանեմ, կարաս անես ասմատեն։ Կակու խոսակ հո այդ կասի լավ, հա, լավ, սպանա դրախտ կետաս։ Կարա կակու խոսակ հո այդ։ Խշմտանքդ ոնց էլ դի տանջում է, քո տգիտությունը կարող է դա անի, բայց դու քեզ դատապարտելու ես, չեմ հաշվում էլ որ Աստված դատաստանի օրը։ Ձերքը դիր վրա եւ իսկույն հիշիր պատերազմ։ Սիրտը ձուլված է քարի նման։ Ձերքդ հենց դնես վրեն սատանայի, Լևիաթանի վրեն։ Հիշի պատերազմ մի անգամից։ Սիրտը քարից է ստեղծված իրա։ Այսինքն հենց սատանայի հետ գործարքի մեջ մտար, գործարքի մեջ։ Լավ ես էլ անեմ, մեգամարդ չիտենեմ, այս չարությունն էլ անեմ, ես էլ խափեմ այս աշխատողներից փող չտամ, կամ ասենք, այն եղբորս մի հատ ատեմ սես մի հատ կծու խոսք ասեմ, մարդկանց մոտ չէ, մեգա չեն լսեմ։ Գործարք ես կապեմ սատանայի հետ, այդ չարությունը, այդ գողությունը, այդ անեծքը կամ այդ վատ բանը, գործարքա սատանայի հետ, որտեղ դրանք սատանան է։ Կարհաս գործարք կապես ասма։ Մի անգամից կհարցակի ուրետու կուտի, նրա սիրտը քարից է, ինքը չի խնայի քեզի։ Իսկ նոր ուխտի մեջ ասում է Աստված սատանեն մռնչացող առյուծի պես մանա գալի թե ում կուլ տա, Պետրոսի մեջ ասում։ Հենց այս պահն է սիրեներ, հետ դու չես կարա գործարք անես իրար։ Նա վեր կենալիս դողում են զորավորները, սարսափից շփոթվում է։ Մարդ ինչքան է զորավոր լինի, թե պաշտոնով, մինչև անգամ եթե պրեզիդենտ լինի, հենց Լևիաթանը վեր կացավ դողում են իրանք, այսինքն պրեզիդենտը տարիքը մեծացավ, հիվանդություն մի հատ կպավ իրար վախմա։ Միլիարդներ, լավ փողատեր մեկը որ լինի հույսը դրած փողի վրա ամեն ինչ կարենա անի, հենց Լևիաթանը գլուխ բարձրացրեց, այսինքն անհաջողություն եկավ, հեղափոխություն եղավ, կամ ասենք հիվանդություն եղավ, կամ ասենք ընտանիքում դավաճանություն եղավ, կամ մի հատ թշնամի եկավ իրան բռնեց, ուզում է սպանի, սա սատանայի գործերն է, հենց սատանա գլուխ դարձրեց, դողում են այդ զորավորները։ Ոչ մի զորավոր իր առաջ չի կարա կանգնի։ Փորձության սատանայի։ Անդունդը սպիտակած մազի պես է երևում։ Ետևի ճանապարհը լույս է տալիս, անդունդը սպիտակ մազի պես է երևում։ Տեսեք, անդունդը սատանեն խափում է մարդկանց, իրերի քոյեր եւ եղբայրներ։ Անդունդը, որը չի երևում, տակ չունի եւ ընկնողը չի լինել, կմահանա։ Անդունդը ըստ Աստվածաշնչի եւ ըստ մեր հասկացողության վատ խորհրդապատկեր է։ Անդունդի մեջ մարդիկ կորսվում են։ Ասում է անդունդը սպիտակած մազի պես է երևում։ Սատանեն խափում է մարդուն։ Ասում է գողացի, գողությունը անդունդ է, գողությունը սուտ ասելը կամ չարախոսությունը կամ թշնամությունը կամ ատելությունը, սա անդունդ են սրանք, մահվան են տանում սրանք։ Բայց սատանեն համոզում է, սպիտակած մազի պես ասում է անդունդը։ Դե ասում է ատա դրան կամ դե գողացի կամ ագահել կամ չարություն արա, դե լավ նայնի որ սիրես իրան։ Ատա իրան սպիտակած մազի պես մատակարարումը քեզ սպիտակած մազա ցույց տալի այդ անդունդը։ Սպիտակած մազ հասկացողությունն էլ մենք գիտենք որ մազը շնորհքն է, իսկ սպիտակը բարին է, բարի գործերն է, մաքրված շնորհքն է։ Սպիտակ մազը աստվածային շնորհքն է մարդու վրա։ Առակած գրքի մեջ ասում է սպիտակած մարդու, սպիտակած մազերով մարդու առաջին խոնարհվի։ Կարող է այդ մարդը չար մարդ է, կարող է այդ մարդը մարդասպան է, բայց սպիտակ մազեր ունի, այդ մասին չի խոսում Աստված։ Հոգևոր իմաստով ասում։ Սպիտակած մազի առաջի խոնարհվի, սպիտակած մազը անդունդը, սատանեն խափում է մարդկանց, ասում է բարի է, լավ է, սպիտակալ, տես ինչ է, որ չի գողանեմ է, որ չի գողանալ։ Բայց շտաբին է ինքը գա քեզ սպանի։ Պետք է մենք հաղթենք, մենք պետք է սենց անենք, սպանելով կամ չգիտես ինչով, սպիտակած մազա,
Սատանան ասա, անդունդն ասա, սպիտակած մաս ցույց տալի։ Նա բոլոր հպարտության որդկանց վրա թակավոր է։ Բոլոր հպարտության որդկանց վրա թակավոր է։ Հենց մի հատ հպարտություն է գալի քո մեջ, հենց մի հատ լավ բան ես խոսում, այն մեկը չի կարում խոսա, հենց զգում ես հպարտությունը իմացի, սատանեն է իշխում քո վրա։ Սատանայի բանն ես դու արդեն, քո վրա թակավորը սատանեն է։ Բոլոր հպարտության որդիների վրա թակավոր է ինքը։ Հենց մի քիչ փող ունես, լավ ավտո ես քշում տենում ես մի հատ սովորական ավտո կողքով ես գնաս, հենց հպարտանում ես, իմացի սատանեն այդ հպարտությունը տալի։ Հենց որ տենաս մեկի կինը, չարությունը անեմ, լեզվանի է, քո կինը լեզվանի չի, լավն է հպարտանում ես, այ աղբեր էդ ինչ կին ունի, իմացի դու սատանայի հպատակության տակ ես սենց ասած, սատանան քո վրա թակավորում է, նա բոլոր հպարտության որդկանց վրա թակավոր է, բոլոր տեսանկյուններով, դու մի քիչ փող ունես, այնի չունի, միշտ հպարտ ես խոսում, մի հատ սենց արա, մի հատ ջուր բե, մարդկանց մոտ, ու են նրանք էլ հնազանդվում են քեզ, դա քո հպարտությունն է անը։ Կամ հովիվ ես եկեղեցուց հեռդ խփում ես սեղանին, հլը լուր մնացեք բան, չես հասկանում, որ դա հպարտությունն է։ Եվ այդ հպարտություն, քո այդ հպարտ որդի լինելով, քո վրա թակավորում է սատանան, Լևիաթանը, սենց ասա։ Մի խոսքով, սիրելի քուրս եւ եղբայրս, տեսեք, 42-րդ գլխի մեջ Հոբը խոսում է, ասում է, իրավ խոսել եմ, բայց չեմ հասկացել։ Ականջի լսելով ես լսել էի քո մասին, բայց հիմա աչքս տեսնում է քեզ, վասն որով նվաստանում եւ զղջում եմ։ Ես մինչև հեսօր լսել էի քո մասին, չէի տեսել քեզ, բայց հիմի տեսնում եմ։ Դրա համար զղջում եմ, նվաստանում եմ հողի վրա եւ այլ եւ այլ։ Եվ Աստված ներում է, շարունակության մեջ Եհովան ներում է։ Տեսեք, ինչ է նշանակում ականջի լսելով էի լսել ու չէի տեսել քեզ, բայց հիմի տեսնում եմ։ Սա էլ է կրկնվում, սա էլ է կատարվում մեր հավատացյալ մարդկանց մեջ, որի մասին կուզեմ իմանանք սիրելիներ, որ մենք այսօր եթե մի խոսքը կարդում ենք, բայց չենք հասկանում, հենց կարդում ենք, չենք հասկանում, նշանակում է լսում ենք այդ խոսքը, բայց չենք տենում։ Իսկ եթե կարդում ենք ու հասկանում ենք, նշանակում է տենում ենք ասում։ Եթե հասկանում ենք ինչա գրած, տենում ենք։ Իսկ եթե չենք հասկանում, ուրեմն լսելով ենք լսի ասում մասին։ Լսում ենք մենակ գրով, կարդալով։ Այսօր շատերը գրված ասում դրա տակի հոգին որն է, դրա տակի միտք կա, դրա հայտնության վրա է Պողոս Առաքյալն ասում է Հիսուս Քրիստոսի հայտնությունով գրվեց ավետարանը, Հիսուս Քրիստոսի հայտնությունն է կյանք տալի։ Բայց մենք ինչ հեսա գրված է, գիրնենք, մենք լսելով լսում ենք, չենք ուզում տեսնենք։ Դրա համար մեր մեջ լիքը տկարություններ, մեր մեջ լիքը սխալներ, մեղքեր եւ այլ բաներ ալնում մեր կյանքի մեջ։ Իսկ եթե կարդամ ու հասկանամ ես, այն ժամանակ արդեն կասեմ, խոսացել եմ, ել չեմ խոսա հիմի։ Լուր եմ, հողը ապաշխարում եմ, զղջում եմ իմ արածների համար։ Ու էլ մեղ չեմ գործի, սիրելի քուրս եւ եղբայրս։ Տեսեք, եւ Եհովան ետ դարձրեց Հոբի գերությունը, երբ որ Հոբը հասկացավ, տեսավ Եհովային։ Չլսեց արդեն խոսքը մենակ լսեց ու տեսավ, հասկացավ, ասում։ Ու ապաշխարեց զղջած եւ Եհովան ասում է ետ դարձրեց Հոբի գերությունը։ Երբ որ նա իր ընկերների համար աղոթեց, նրա նաեւ Եհովան կերկնապատիկ ավելացրեց Հոբի բոլոր ստացվածքը։ Տեսեք, երբ որ Հոբը տեսավ ասուն, ասեց տեսնում եմ հիմի քեզ, աղոթ կարեց իր բարեկամների համար, այն երեքի համար։ Այսինքն այն ժամանակ, քանի որ չէր տեսել լսելով էլ լսե Եհովային, քանի որ չէր հասկացել Եհովային, մենակ կարդացել էր գիրը գիտեր։ Իրան այդ բարեկամներին հանդիմանում էր, անիրավ բաներ եք դուք, պետք չի ձեր բանը ինձի, հանդիմանությունը, դուք մխիթարող չեք, դուք գեսիվ ինչ եք, կոպտում եք, բայց հիմի երբ որ տեսավ ասուն, աղոթեց իրանց համար, հենց աղոթեց Աստված վերադարձրեց իրա, արդեն ամեն ինչը, թե ստացվածքը կրկնակի, թե հարստությունը, թե իր առողջությունը, ամեն ինչը վերադարձրեց, եւ Եհովան օրհնեց Հոբի վերջը նրա սկզբիցը ավելի, եւ նրան եղան 7 որդիկ եւ 3 աղջիկ, եւ մեկ աղջկա անունը, տեսեք սա էլ ասեմ ու ավարտենք սիրելիներ, նորից նույն որդիները ծնվեցին իրան 7 հատ ու 3 հատ աղջիկները, տեսեք 3 հատ աղջիկների որդիների անունը չի գրված Աստվածաշնչի մեջ, 3 աղջիկների անունն է գրված, Եմիմա, Կասիա եւ Կերեն Հապուկ,
Եմիմա նշանակում է օր անառատ, Կասյա նշանակում է անուշահոտ տունգ, որից հանում են Սուրբ յուղը։ Կարեն հապուկ նշանակում է եղջյուր ծառոյ։ Տեսեք, եմիմա օր անառատ։ Այսքան փորձություններից հետո որ հոբի վրա եկավ, մեր հետ էլա գալի կյանքում կատարում է, եթե մենք հոբի պես հասկանանք ասուն, մենակ չլսելով լսենք ու չլսենք ու վերջ, այլ լսենք ու հասկանանք մեր լսածածը, դա նշանակում է տեսանք ասուն։ Այն ժամանակ մեր օրը անառատ ալնեմ արդեն։ Այդ օրը փոթորիկ կլինի, անձրև կլինի, ձուն կլինի, արև կլինի, կարկուտ կլինի, թե հաճելի եղանակ կլինի, ինչ ուզում ալնի անառատ է այդ օրը։ Ինչի համար որտեվ Աստվածանից է, որտեվ Աստվածը տվե այդ օրը։ Առաքյալն ասում ամեն բանի մեջը գոհացեք, դա նշանակում է որ կարկուտի մեջն էլ գոհացեք, անձրևի մեջն էլ գոհացեք, արևի մեջն էլ գոհացեք։ Քեզ որ խփում են այդ ժամանակ էլ գոհացի, քեզ որ սիրում են այդ ժամանակ էլ գոհացի։ Ամեն բանի մեջը գոհացեք։ Օր անառատ, հոբի օրը անառատ էր, աղջիկ նշանակում է միտ ծնող գաղափար։ Նրա միտ ծնողը միտ ծնվավ նրա մեջ, որ ամեն բան Աստվածանից է, ամեն բան անառատ է, ամեն բան Աստծո համար է։ Գիտակցեց հոբը արդեն։ Երկրորդ աղջիկը անունը Կասյա, նշանակում է անուշահոտ տունգ, որից հանում են Սուրբ յուղը։ Նրա մեջ արդեն միտքեր ծնվեմ։ Աղջիկ նորից եմ կրկնում, միտ ծնող հասկացողությունն է ըստ խորհրդի։ Միտքեր ծնվեմ, ինչ անեմ, որ յուղ, անուշահոտ յուղ լինի։ Այսինքն ինչ անեմ, որ բարի գործեր անեմ։ Նրա մեջ միտքեր առաջանում, միտքեր ծնվեմ, սրան ներեմ, սրան սիճեմ, սրա համար աղոտ կանեմ, սրան sense խորհուրդ տամ, էսի որ կնոջս կամ այս քույրիկին, որ ես հանդիմանեմ թեև Աստծո խոսքով, դա պտուղ չի բերի, նա գայթակղվի, նեղված է, կան իր տամարով խոսամ իր հետ, մինչև հասկացնեմ ինքը կհասկանա Աստվածանից արդեն։ Սկսեմ ես իմաստուն ձևով վարվել ընենց, մտածում ես ընենց, որ հետագայում անուշահոտ յուղի, տունկի պտուղ տա Աստծո առաջին sense ասած, անուշահոտություն տա Աստծո առաջին։ Եվ երրորդ աղջկա անունը Կարեն հապուկ, որը նշանակում է եղջյուր ծառոյ։ Այսինքն եղջյուր ծառոյը ես չեմ հասկանում ճիշտ ասած ինչ բան է, երևի փաթեթ, այդ հասկացողությունն է, իսկ եղջյուր, որ բարձրացում է եղջյուրը, իշխանության խորհրդապատկերն է։ Արդեն քո մեջ իշխանությունը առաջանում, ոչ թե հպարտություն, ոչ թե թագավորական թագ են դնում քո գլխին։ Դու հոգով ես թագավորական թագ դնում ու բարձրանում ես իշխանության վրա։ Հիսուս Քրիստոսը թագավոր էր, թագ ուներ, իշխանություն ուներ, բայց ծառայի պես է ծառայում։ Երկրի վրա ինչքան դու խոնարհել ես երկնային կյանքի մեջ այնքան բարձր կլինես դու։ Այնքան քո եղջյուրը, քո բարձրությունը մեծ կլինի։ Տեսեք այս 3 աղջիկները, այս 3 մտքերը հոբի մեջ ծնվեց ու հոբը ամբողջ կյանքը իր ապրեց այս 3 աղջիկների առաջնորդությամբ, այս 3 մտքերի առաջնորդությամբ, ուղեկցությամբ։ Եվ տեսեք 15-րդ խոսքի մեջ գրված է, եւ հոբի աղջիկների պես գեղեցիկ կանայք չեր գտնվում այն երկրումը։ Էլ ոնց դրանից ավելի էլ ինչ գտնվի այդ երկրումը։ Ոչ թե այնքան գեղեցիկ էին հոբի 3 աղջիկները սիրուն էին, հետո ինչ։ Հետո ինչ 70-80 տարի հետո չպետք է որդերն ուտեին այդ գեղեցկությունը։ Միթե Աստված այդ մասին է ասում։ Այն գեղեցկությունը, այն որ ինքը ապրում էր, այն որ ինքը օր անառատ էր տենում, այն որ ինքը հաջորդը անուշահոտ տունկ էր, մտածում էր, որ անընդհատ արդարություն մարդկանց անի, որ մարդիկ բարի գործերի մեջ հարատևեն։ Եվ իր եղջյուրը բարձրանա, այսինքն ինքը խոնարհվի, շատ խոնարհվի երկրի վրա, որ իր եղջյուրը շատ բարձրանա։ Այսօր եթե ուզում ես դու ասում ես շատ բարձրանա, շատ։ Մինչև անգամ Քրիստոսի հավասար նստես Քրիստոսի աթոռին երկնքում, եթե ուզում ես դա, Քրիստոսի պես պետքա շատ խոնարհվես երկրի վրա։ Քրիստոսի պես պետքա շատ խոնարհվես սիրելի քուրս եւ եղբայրս։ Դա քեզի բարձրացնում է հոգեվոր կյանքի մեջ։ Իսկ մարդիկ այսօր երկրավոր կյանքի մեջ մի փոքր 10-15 հոգի կամ 20 հոգի մարդ տրված իրանց, ինքը եկեղեցու հովիվն է, վնենցա իշխանություն բանեցնում, կարծես թե դա հպարտությունն է, խոնարհություն չի դա։ Խոնարհությունը նա է, որ սիրես մինչև վերջ սիրես։ Սիրես կատարյալ սիրով, անկեղծ սիրով սիրես։ Սիրես գիտակցաբար աստվածային սիրով սիրես։ Եվ այս բոլորը հասկանալա պետք մեզ սիրելիներ։ Մենք եկեք մեր մեջ հայտնաբերենք։ Այսքան էս հոբի գիրքը կարդալուց քննելուց հետո հայտնաբերենք տենանք մենք